Թանգարանը ստեղծվել է 1972 թվականին արվեստաբան Հենրիխ Իգիթյանի կողմից։ Հանրապես ընդունված է ասել, որ սովետական միությունում և սոցբլոկում սա եղել է առաջին ժամանակակից արվեստի թանգարանը։ Մենք հիմա գտնվում ենք առաջին սրահում, որտեղ ներկայացված են 60-ական թվականների ներկայացումը, 60-ականների սերունդը, ոնց որ ասում են։ Գործը կոչվում է Անցում, ասեմ, որ այդ կոնկրետ այս նվիրատվությունը հենց կոնկրետ հեղինակից չի, դե քանդակը ինքը ընդհանրապես թանկ ժանրը, հա, եւ Ղափանի, այ մենք պիտակի վրա ունենք Ղափանի մոլիբդենի կոմբինատը, իրան գնեցին եւ նվիրեցին թանգարանին։ Հանկարծաստարի հայկի տապան կոչվում է և այցելուներին առաջարկում էր ինչ-որ բաներ գրել վրան։ Ու ես այդտեղ հասկացա, որ ես ամեն ինչը էլի այդպես է արված։ Կարծես ինքը արդեն պատրաստի լիստերը, դե իհարկե ինքն էլ ինչ-որ բաներ անում այդտեղ, բայց նաև այդ այցելուների գրածը։ Գործն էլ շատ հետաքրքիր է, սա կարող եմ ասել մի երկու շաբաթ առաջ ենք նվեր ստացել, եղել մի հարյուրամյակի առիթով, Վահե Դեմիրճյանը պատրաստել էր այս տիկնիկները, գնացինք Երևանյան լիճ, այնտեղ կա այդ կանոե լոտկաներն և իրենց խնդրեցինք, որ եթե ունեն մի հատ նավակ, տրամադրեցին մեծ սիրով։ Այդտեղ դուք կարող եք տեսնել նաև ֆրագմենտներ, հա, հատվածներ եվրոպական համաշխարային, ասենք արվեստի հայտնի վարպետների։ Հիմա նպատակահարմար կթանք նորից բերել, որպիսի այդ ձեր նման, որ ասեմ նոր սերունդը, որ ես 20 տարվա մեջ մեծացել արդեն թանգարան հաճախող է դարձել։